Արգելել շահումով խաղի, ինտերնետ շահումով խաղի, խաղատան, խաղասրահի, տոտալիզատորի կամ դրանց կազմակերպիչների ցանկացած տեսակի գովազդը, այդ թվում ռադիոյով, հեռուստատեսությամբ կամ համացանցով։ Օրենքի այս նախագիծը երկու շաբաթ առաջ տեղադրվեց idraft.am կայքում հանրային քննարկման համար, որպես հիմնավորում նշված է, որ լայն տարածում է ստացել ինտերնետ շահումով խաղերի գովազդը։ Դրանք հասարակական տրանսպորտում, փողոցներում, հեռուստատեսությամբ եւ ռադիոյով ընդհանուր գովազդվող առարկաների գերակշիռ մաս են կազմում։ Իրավական ուժ նախագիծը կստանա, թե ոչ պարզ կլինի համապատասխան գերատեսչություններում քննարկումների փուլն անցնելուց հետո միայն, իսկ մինչ այդ քննարկումներ շահագրգիռ կողմերն ու շահառուներն են իրականացնում հակասական կարծիքներով։ Խաղամոլության դեմ պայքարելու նպատակով հայաստանյան օրենքներում մի շարք փոփոխություններ արվեցին։ Հեռուստատեսությամբ և ռադիոյով շահումով խաղերի, խաղատների գովազդների սահմանափակումից մինչև խաղատների հեռացումը Երևանից։ Սահմանափակումներից հետո բուքմեյքերական ընկերությունները այդ ներդրումները ուղղեցին օնլայն տիրույթ, ավելացնելով գովազդը և խաղերն ավելի հասանելի դարձնելով։ Երևանի բնակիչը, ով չցանկացավ հրապարակել իր անունը, ամիսներ առաջ 13 միլիոն դրամ է պարտվել օնլայն խաղերում, ասում է, ինքն ու իր նման հազարավոր մարդիկ այսօր միայն կողմ են նման խաղերի գովազդի արգելքին։ Ես ինքը ճանապարհով անցել եմ, դեռ բաց ճանապարհով, ճիշտ է, հիմա հետ եմ գային այդ ճանապարհի, դելի միևնույնն է, ասենք իրանք ոնց որ անընդհատ բերեն, անընդհատ աշխիր առաջնի, անընդհատ խանգարիք է։ Խոսքը մենակ ֆիլմերի մասին չին, ունի նյութերի մասին, 3 ռոպեանոց նյութ, 2 ռոպեանոց, ուզում ես բացել որ նայել, ոնց որ է պարտադրեն։ Պարտադրեն, որ դու 10 վայրկյանոց գովազդը նայես, այսինքն ուզած չուզած, դու 10 վայրկյան կամ 5 վայրկյան գրանցվիր, կարող ես շահել, կարող ես տիրանալ միլիոններին, այս տեսակ բաները անընդհատ մարդկանց գիտակցության մեջ է։ Օրենսդիրների տվյալներով Հայաստանում մոտ 63,000 մարդ խաղացող է, որից 3,000-ը մոլի խաղացող են։ Ընդ որում խաղացողների մեծ մասը 44.3%-ը 21-ից 30 տարեկաններն են։ Վիճակագրությունը փաստում է, որ Հայաստանում խաղային կախվածությունը տարեց-տարի աճ է գրանցում։ 2010 թվականին, օրինակ, եթե բուքմեյքերական բոլոր ընկերությունների շրջանառության ծավալը կազմում էր 14 միլիարդ դրամ, ապա 2018-ին այդ թիվը հասել է 306 միլիարդի, այսինքն այն ավելացել է 23 անգամ։ Այդ 306 միլիարդ դրամից բյուջեի մտել ընդամենը 4 միլիարդը և շրջանառության 83%-ն այս ոլորտում կատարվում է օնլայն խաղերի օգնությամբ, և միայն 16-17%-ը գրասենյակների միջոցով։ Եթե նախագծի ընդունմանը կողմ են արտահայտվում դրանց զոհ դարձած քաղաքացիները, ապա անդառնալի հետևանքների մասին են խոսում ոլորտի ներկայացուցիչներն ու օնլայն կայքերի պատասխանատուները։ Գործող օրենքով օնլայն գովազդի դեպքում լրատվական կայքերում խաղատների և տոտալիզատորների գովազդները չպետք է գերազանցեին կայքի մակերեսի 20%-ը, սակայն քանակի սահմանափակում չկա, ու այսօր օնլայն տիրույթում գովազդի առյուծի բաժինը հենց շահումով խաղերին է բաժին ընկնում։ Առավոտ թերթի խմբագիր Արամ Աբրահամյանը կարծիք հայտնեց, որ այս նախագիծը իր ազդեցությունը կունենա միայն լրատվամիջոցների վրա, խաղամոլների դեմ պայքարում անօգուտ է։ Միայն բացասական հետևանքներ եմ տեսնում կայքերի համար, որովհետև կայքերի գովազդների առնվազն 35%-ը այնուամենայնիվ այդ խաղերից են, և լրատվամիջոցների անկախությունը ապահովվում է գովազդի միջոցով։ Որքան քիչ է գովազդը, այդքան շատ պետք է լրատվամիջոցները ձեռքերը պարզած գնան նրա մոտ և օգուզեն, և դա իհարկե սահմանափակում է նրանց անկախությունը։ Արգելքները կազդեն ոչ միայն լրատվամիջոցների ազատության վրա, այլև շատերին կկանգնեցնեն սնանկացման եզրին, ասում է մեդիափորձագետ Սամվել Մարտիրոսյանը, քանի որ կորոնավիրուսն ու պատերազմը արդեն իսկ ֆինանսական խնդիրների առաջ են կանգնեցրել գովազդով սնվող լրատվամիջոցներին։ Գովազդի արգելքի փոխարեն մեդիափորձագետը առաջարկում է կիրառել օրինակ այլ երկրների կողմից առաջարկվող լուծումները, որոնք սահմանափակում են իրար հետևից մեծ հաշիվների կորուստը։ Մեկ այդ գովազդը լինելու է, որովհետև մենք բոլորս էլ լավ գիտենք, որ աշխատում են նաև դրսի կազինոներ, բեթինգներ եւ այլն, որոնք շատ ագրեսիվ գովազդ են անցկացնում այն հարթակներում, որոնք որտեղ հայաստանցիները մեկա նստում են, օրինակ ֆիլմերի կայքերում։ Այսինքն գովազդը սենց տենց աշխատելու է, պարզապես դա լինելու է ոչ հայկական գովազդ։ Մյուս հետևանքը նաև, որ մարդիկ ուրեմն ուղղորդվելով դուրս, պարզ պատճառով փողը տանելու են Հայաստանից դուրս, որը սենց տենց ծախսվելու էր։
Օրինագծի քննարկումների բաժնում տեղ գտած մեկնաբանությունները, որոնց հեղինակները հիմնականում գովազդային գործակալություններն ու բուքմեքերական ընկերություններն էին, եւս մատնանշում են նախագծի բացասական հետևանքները։ Գովազդի նշված տարբերակով կիրառումը կբերի տնտեսական ծանր հետևանքների, հատկապես գովազդային ոլորտի ընկերությունների համար, այդ թվում աշխատատեղերի նշանակալի կրճատման։ Գովազդային ընկերությունների հասույթի 70%-ից ավելին գոյանում է տվյալ ոլորտի շնորհիվ եւ օրենքի ընդունման պարագայում, առաջին էապես կկրճատվեն պետական բյուջեի մուտքերը, երկրորդ հազարավոր մարդիկ կկորցնեն աշխատանքը, երրորդ տասնյակ կազմակերպություններ կլուծարվեն։ Նախագծում նշվում է, որ ընդունման դեպքում ակնկալվում է զերծ պահել հասարակության խոցելի խմբերին մոլեխաղերով հրապուրվելու վտանգից, կանխարգելել մարդկանց բարոյական կամ նյութական վնաս պատճառելու սպառնալիքով հղի գործունեությունը, կրճատել մոլեխաղերով հրապուրված անձանց կողմից իրենց և իրենց ընտանիքների նյութական ծանր դրության հասցնելու հաճախ հանդիպող իրողությունը։